Parev te sirili hayrena gisner. Aysurva zegutsu vidi getronanam tutabastar neru tutatrutyam aba vidi khosim hayutyan entanur hartseru masin. Inch kuzenk urenk ur mezi gdanin yev ur kuzenk ertan. Ուրեմն սկսինք ցուցաբաստարներեն։ Մենք որոշեցինք խմբովին, որպեսզի հայոց լեզուն անաղարտ բահենք դիդոսի դակ, ներգացնենք մեր փանաստեղծները։ Արևելահայերը, արևելահայ եւ արևմտահայ։ Ուրեմն ցուցաբաստարներու մեջ պիտի տեսնեք առաջին Հովհաննես Թումանյան, որ գսե լեզուն է ամեն մի ժողովրդի ազգային քոյության ու էության ամենախոշոր փաստը, ինքնուրույնության ու հանճարի ամենախոշոր տրոշմը, բատմության ու հերավոր անցյալի գաղարտական փանալին, հոգեկան կարողությունների ամենաջող կանցարանը, հոգի ու հոգեպանություն։ Եթե ասես է հայոց լեզուն, ինչու համար Հայաստանի մեջ մաքուր հայերեն բարաբաշերով չեն հաղորդակցիր։ Հաջորդը արևմտահայ բանաստեղծ Մուշեղ Իշխան։ Հայ լեզուն դունն է հայուն, աշխարհիս լույս ծագերուն, ուր գմտնե ամեն հայ իբրև դանդեր հարազատ, գստանա սեր ու սնունդ, սրդի հբար ծնձություն, և փորյանեն ու փուքեն հոնգը մնա միշտ ազատ։ Այսինքն հայոց լեզուն թե դունն է, և թե օդարության մեջ ինքսինքը բահելու միջոցը։ Հաջորդը Համո Սահյան։ Մեր լեզուն մեր խիղճն է տա, սուրբ հացը մեր սեղանի, մեր հոգու գանչն է արտար ու համը մեր փերանի, մեր լեզուն ձուխն է մեր դան, մեր գշիրն աշխարհի մեջ, նա աղն է մեր իկնության, էյության խորհուրդը մեր։ Ասպիսի բարերով փնութակրված հայոց լեզուն այսօր Հայաստանի մեջ աղավաղված է, խեղաթուրված է, այլազան լեզուներու բարերը մխրջված են բռնասպոսի կերպով, հայերեն բարերը չեն գործածել։ Որոշ արդայդություններում մեջ նախադասության հայրուրեն 50 օդար բարեր են։ Խղճալի վիճակի վերածած են հայոց լեզուն։ Արդյոք պետք է մտի գնել Թումանյանին, Մուշեղ Իշխանին, Համո Սահյանին։ Հաջորդը գգարտամ, որ քիչ մի երկար է, բայց մեր ամենամեծ գիտնականն է, Համբարձումյան, որ գսե ինձ հաջորդող սերունդներին, թորներիս, ձորներիս գդագում եմ դիրաբեդել հայոց լեզվուն։ Ամեն մեկ պետք է իր բարդ կհամարի ուսումնասիրել հայոց լեզուն, կրակետ լինի հայերենից, անգախ ամփանից, թե քանի դոգոց է նրա մեջ հայկական արյունը։ Երևակայեցեք, նույնիսկ անոնց, որ դնողներուն մեկը օդար է, անոնց կուղեր խոսքը, որ հայերեն սորվին։ Այդ տոգոսը ոչինչ չի նշանակում,
մենք փոխանցում ենք սերունդներին ոչ թե արյուն, այլ կաղապարներ և կաղապարների մեջ ինձ համար ամենիտանգը հայոց լեզուն է։ Այդ կաբակցությամբ յուրականչյուր սերունդ բարդավոր է սովորեցրել հաջորդին հայոց լեզուն։ Քիցեք, որ իմ կյանքի ամենամեծ երջանկությունը եղել է ու գմնա, քանի ապրում եմ հայոց լեզվին դիրաբեդելը։ Ցանկանում եմ երջանկություն բոլորիդ։ Հայաստանի ամենամեծ քիտնականի ժառանգության խոսքը իր սերունդներում գցե ասկային հարստություն ու բայեցեք, որպես կանց ու ժառանգություն և ադիգա հայոց լեզուն։ Հաջորդը, հայոց լեզուն անաղարտ բահենք, օդարացքի քրողները և հայակետները հայերենի մասին։ Մանրամասն կգարտամ, որպեսզի գիտնաք, թե հայ քերթողները, արձակագիրները, քիտնականները, օդարացքիները ինչ կերպով արտահայտված են հայոց լեզվի մասին։ Հայոց լեզուն քրական լեզուն է, քրական լեզուն մաքուր հայերեն փառաբաշարով հաղորդակցիլն է։ Ջորջ Բայրոն, Ջորջ Բայրոնը քանի ամիս Վենետիկի Սուրբ Կաթարգը զինի մեջ գրեթե ամեն օր լողալով վենետիկեն գերտար, որպեսզի հայերեն սովորեր։ Հայր ինքը Պասկալ կգործվի, հայրավեդիկ, որուն հետ անգլերեն փարարան ազգացեց և հրադարագեցին։ Հայերեն լեզվի վրա անկան սիրը հարված էր, որ գոչեր, թե Աստծո հետ հաղորդակցելու լեզուն հայերեն է։ Նայեցեք, թե ինչ կսե Լորդ Բայրոնը։ Դժվար է գտնել մի ամբիսի ազգի ծերակիր, որն այնքան հանցագործություններու միջով է անցել, բայց մնացել է այսքան անաղարտ։ Հայոց ցեղասպանության նախանշանները, որ եղած էին 1984-ին կամ անգի առաջ, հայերեն ծերակիրները ինքը գիտեր, որ վարտաբետները, հայկական պատմական Հայաստանի քավարները գերտային և մեկ-մեկ ոսկի ոչարելով կնեին և կբերեին Վենետիկ, որպեսի այդ ծերակիրները, մանրանկարները գարգավորվին և մեկնաբանվին անոնք, և թարգմանվին ֆրանսերենի, անգլերենի և գերմաներենի և եվրոպական Պանասիրական և քիտական թերթերու մեջ հրադարագվին, որպեսի եվրոպացիները ծանոթանան հայկական մշակույթին։ Այդ աստեցությամբ է, որ Բայրոնը եկավ Վենետիկի վարտաբետներու Սուրբ Կաթարգի մեջ ամիսներով հայերեն սովորեցավ։ Եվ ինչ կսե, Աստծո հետ խոսելու միակ լեզուն հայերենն է։ Հաջորդը, Ֆրեդերիկ Ֆեյդի, ասի եղած է բարեկամները Մխիթարյաններուն, Մխիթարյան միապանության միջոցով Փարիզի մեջ հայերեն ծորված է, ապա Սորբոնի մեջ հայագիտության ամբիոնի վարիչ եղած է, ուսումնասիրած է հայերեն մատյանները և ասպես արտահայտված հայերեն լեզվի մասին։
իմ իմացած լեզուներու մեջ հայերենը պատարիգ է, նախ որպես զարմանալի դրամապանական լեզու, ապա նաև իր ճգունությամբ նոր բառեր կազմելու թրություններով. Ας քիդնականը քիդեր լադիներեն, հունարերեն, ֆրանսերեն, անգլերեն և գերմաներեն. Հիացած է հայերենի ոճապանության և բառագազմության վրա. Եվ սակայն հայերս ներկայիս Հայաստանի խորհրդարանի և քաղաքապետական կառավարական նիստերում օդար բառեր կմխրճեն հայերու մեջ, հայերենի մեջ. Այն աստիճան, որ հայերեն լեզվին գաղապաղվի, գխեղաթուրվի, արդյոք ասի ընդունելի է, արդյոք Հայաստանի պետությունը պետք է դերգանքնի իր մայրենի լեզվի անաղարդության, երբ որ Հայաստանի Հանրապետության սահմանադրության լեզվի մասին օրենքը գսե Հայաստանի պետական պաշտոնական լեզուն քրական հայերեն է, և այս օրենքը չհարգվիր, վարչապետը մինչև աղբահավագը, նախարարեն մինչև թռնաբանը, զորավարեն մինչև մատուցողը. Ինչու ազ անդարբերությունը քո ազգային հարստության, ինչու համար գարհամարհվի հայոց լեզուն, ինչու համար ոսկին մայրենի լեզուն գցեխոտվի, գեղդոտվի ամեն օր, ամեն ժամ, ամեն վարգյան Հայաստանի մեջ մանավանդ, ինչու համար փառարանները լեցուցած են օդար բառերով, ով պիտի պատասխանի այս հարցումներուն, մտավորականները, դպրոցի դեսուչները, գրթության, գիտության և այլն և այլն նախարարը, վարչապետը, նահակահը կամ ժողովուրդը? Ժողովուրդն է դերը երկրին, ժողովուրդը պիտի գրե իր ժառանգած հարստությունը, լեզվական հարստությունը. Այսօր այդ լեզվական հարստության դեր թարցող չկա, այ բանող չկա անոնք, որ գոտնահարեն հայերեն լեզուն, գցեխոտեն, դիհը մաթաթաղ կթարցնեն, և սակայն օրենք կհանեն, որ դժգունած թրոշակը կամ փոշիացած թրոշակը, եթե ծածանի մեկը մտան դանիքի վրա, այդ մարդը պետք է դուքանվի։ Ես գսեմ խորհրդարանի մեջ, նախարարություններու մեջ, զորագայաններու մեջ, պետական կառավարական նիստերուն և թալիչներու մեջ, անոնք որ հայերեն լեզուն գոտնահարեն օդար բառերով, պետք է դուքանվին, որովհետև 100 տարի ավելի ας ախտը արմատացած է Հայաստանի մեջ, չեն ուզած մաքրել, չան չետապված, դեմ ասած է, որ անոնք, որ մաքրակործություն չեն են էր, պետք է բաժվին և դուքանվին, մեծեն մինչ է փոքրը, այդ պետք է ըլլա երկրի օրենքը,
Yoğurt betke ali bardatre. Yes vor besis bir kahay betçe kam yevse masiga. Vorov de es bir kimeç. Aveli tıcvare makur hayerene bahele. Hayastanı polor hayerun hayrenik ne. Orinageli bir dilla. Hayastanın orinag bir darviti bir spürk. Ki hayeren lezun makur gıbahvi hayastani meç. Açort nütüs. Gveraperi Hayastani kardeşi Veraperyan. Այս կարդեցի մեջ կտեսնեք զանազան քույներով Հայաստան աշխարը, որ գդարածվի միջերկրական ձովեն, սև ձովը, գասնի թեպի գուր քեդը և հարավը մինչև Վան 384,000 քառակուսի կիլոմետր։ Այս էր Հայաստանի բադվիրագության պահանջը Փարիզի խաղաղության վեհաջողովին 1919-ին։ Հայոց ցեղասպանությունը գադարված էր 15-ին, գիլիգյոդ իրացած էին քեմալականները Եվ արեմդյան Հայաստանը բարբված էր հայերը, ինչպես անցյալ անգամ հայերը ալկոյություն չունեին Սեպաստիա, Խարպերտ, Դիարբակիր կամ Դիքրանագերտ, ուստի ցևրի թաշնակիրով Ամերիկայի նահանգային Ուդրովինսին հասնարարացին, որ Օսմանյան գայսրութինը վերցված հողադարածքը, որ էր արեմդյան Հայաստանի մեկ մասը, պիտի գազմեր Հայաստան և արևելյան Հայաստանով պիտի լար միացյալ Հայաստան, արևելյան և արեմդյան Հայաստանը պիտի գազմեր 162,000 քառակուսի կիլոմետր, Քանի որ արևելյան Հայաստանը քոյություն ուներ որպես հանրապետություն, ուրեմն 4 նահանգներ հատկացրին հայության։ 4 նահանգներում մեծ մասը՝ Վան, Բիտլիս, Էրզուրում կամ Գարին և Դրաբիզոն, 104,000 քառակուսի կիլոմետր։ Արևմտյան Հայաստան Ուդրովինսկինը անսնախոր կազմեց, վերջապես կծեց ածամանը միացյալ Հայաստանի և Օսմանյան Թուրքիո միջև։ Ադ է մեր իսկական սահմանը Հայաստանի Թուրքիո հետ, որում մեջ բարպակված էր գարձ արդահանի կիր սյուրմելու, Հայաստանի Հանրապետությունը, 7 շրջանները, Նախիջևանը, Լեռնային և Դաշտային, Ղարաբաղը և Արձվաշենը և Գարթվան, 162,000 քառակուսի կիլոմետրի մենք մուրհակը ունինք, Թուրքիան հրաժարած է ածողերեն, Թուրքիան գիտե, որ միջազգային օրեն մենք մուրհակ ունինք հաթողերում, հայաբատկան հողերեն ինքը բռնակրված է, Ալիևն էլ գիտե, որ Դաշտային, Լեռնային Ղարաբաղը, Նախիջևանը, Արձվաշենը, ինը շրջանները հայերուն կբատկանին, Ադորն մուրհակ ունին հայերը, բայց ինքը հիմա Արաքոր են գուզե բարդատրել Փաշինյանին, որ խաղաղության պայմանագիր կնքե և հրաժարի աթողերեն։ Ադրբեջանը արևելյան մասեն,
Արեմդյան մասեն ալ Թուրքիան բիդի բարդատրե։ Գարցարտահանիկ Տիր, Վան Բիտլիս, Գարին եւ Դրաբիզոն։ Այսինքն 162,000 քառակուսի կիլոմետրեն բիդի հրաժարին եւ մնա 29,800 քառակուսի մետր։ Ով է նահանջողը, ով է ձիչողը, մեգանց, Վարչապետ Փաշինյան, հայության անունով հայոց ջագատագիրը գորոշել մեկ անձ, միթե կարելի է, ուր է Հայաստանի ժողովուրդը, ինքը գցե, ես 3 միլիոնի նահանգան եմ, լավ, եթե 3 միլիոնի նահանգան ես, ջագատագիրը որոշի 3 միլիոնի, ոչ թե 10-11 միլիոնի, ըստ իրքը որևէ ցայն ունի, որոշում ունի, մասնակցություն ունի, աս հողերեն զիջելու վերջնական ուսուցակության մեջ, ինքը գցե ես խաղաղության պայմանագիր կուսեմ, որուն հետ, գրկնած եմ, որուն հետ, բադերազմական ոչրակոց Ալիևի հետ, բադերազմական ոչրակոց Էրդողանի հետ, հեմիք միջև քանի օր միտև է ատ խաղության պայմանագիրը, որում միջոցով հայոց ժառանգած, աշխարհացրի հայության ժառանգած հողերը գծիքի թե Ալիևին թե Էրդողանին, ասեն ինչի, որ ինքը պաշտոնի մնա, քանի ամիս պաշտոնի պիտի մնա, ով պիտի հանցն առնե հրաժարի լացողերեն, ով աղետալի վիճակի ենթարկեց ներկա Արցախի ժողովուրդը, որպես Հայաստանի բնակիչ կարծնեք, ձեր քիմնի ձեր խղճին վրա դրեք եւ արցուցեք, ով որավասի գա, 4 տարի առաջ ազրություն ունեինք, եթե անցը 4 տարվա ընթացքին շարունակապար հողեր գզիչի, բադերազմի մեջ գբարդվի, քերիները առանց պատճառի Ադրբեջանի փանդելու մեջ կցքե, չի գնար զանունգ ազատել, հայ ազգի իրավունքը չի գնա պահել, արժանի վարչապետ մնալու, եթե ես լայի կհրաժարի, ուրիշ ել չկա, բանակցին Էրդողանի հետ, Թուրքիո հետ կբանակցին, կբանակցին Ադրբեջանի հետ, ի՞նչ բանակցություն, զիջում, ամեն տեսակ զիջում, գցեն սահմանափակում պիտի լա սահմանազատում, ի՞նչ հիման վրա, սովետական վարչարարական կծված, շարունակապես փոխված քարտեզի վրա, անցյալ օրը հայ քարտեզակետը, անունը ասեմ, որ հիշեք, Իսաղուլյան քարտեզակետը, գցե 2020 ապրիլին, գցե Հայաստանի Հանրապետության քարտեզագիտության ինստիտուտը փակեցին եւ հոնդեղ եղած քարտեզները փչացուցին, միթե կարելի է հին քարտեզները փչացնել, ոմանք ասեն ցուտ է, լավ, կացեք փաստեցեք, հա 2020-ին ապրիլին փակված է այդ ինստիտուտը, հարցուցեք, 1920-ին
League of Nations-ի կարդես Հայաստանի միացյալ, կարդես ուզեցեք, դը գտնեք, հասի հարցը, հայրենադիրությունը, ազգադիրությունը, լեզվադիրությունը, մշակույթի դիրությունը, չի կատարվի ներկա Հայաստանի մեջ, նպատակն մեկ է, դնդեցական փարվող վիճակ, որոշ հարաշչություն, արդաքին երևույթ, տրամադրումներու հարստացում, որոշ խավի, որ անցյալի մեջ եղած մեծ քողեր, անոնց հարստացում, միջակտասարգարքի ամսականները կպարձրացնեն միջածկային տրամադրումները բարդք, ավելի բարդք առնելով, Հայաստանի բարդքը ավելացած անցյալ 4 տարիներու ընթացքին, 4 միլիարդի ավելի ինչ կնշանակի բարդքով տրամարնել ժողովրդի փաշնել բայց միաժամանակ եգամուտը հարգերը եւ այլն նախորդին ավելի են դեմը գահացնի որ ժողովուրդը պետք է հարցումներն է Ինչպես ես հարցաթուրմները գտնեմ, որպես հայ, հայերս չենք կրնար մենք անդարբեր մնալ, երբ որ քու հայրենի հողադարածքդ թշնամիդ կդրվի։ Այս հարցումները դուք ձեզ երեք և Գանթիբին հաջորդ անգամ։